աշխարհի մեծերից շատերը հավատացած են, որ երաժշտությունն Աստծո հետ հաղորդակցության միջոց է, համարյա աղոթքին հավասարազոր միջոց։ Այն տեսանելի է դարձնում Աստծուն, իսկ երաժշտական գործիքները միայն զվարճանքի համար չեն, դրանք նաև Աստված լսելու, տեսնելու, ճանաչելու ու փառաբանելու գործիքներ են։ Գոհություն հայտնեցեք տիրոջ ներկությամբ, տասլարանի նվագարաններով սաղմոս երգեցեք նրան։ Կոփածո շեփորների օրնության ձայնով, օրնությամբ, ցնծությամբ ու եղջերափողի ձայնով աղաղակեցեք տիրոջ թագավորի առջև, ասում է սաղմոս երգուն։ Իմաստասիրության ողջ պատմության ընթացքում փիլիսոփաները փորձել են սահմանել բանաձևել մարդկային գործունեության ու իմացության ոլորտները, եւ դրանք այս կամ այն չափով ստացվել են։ Երկու ոլորտ միայն ի սկզբանե հնարավոր չի եղել տեղավորել որոշակի սահմանումների մեջ՝ պոեզիան ու երաժշտությունը։ Երաժշտությունը թերևս արվեստների հնագույնն է։ Երաժշտության ու նվագարանների մասին հիշատակություններ կան ամենամեծ ու ամենահին գրքում՝ Աստվածաշնչում։ Քանի որ երաժշտական գործիքների մասին տեղեկություններն ամբողջական չեն, մասնագետների համար բարդ խնդիր էր որոշել, թե Սուրբ գրքում նշված գործիքները, որ նվագարան են կոչվում, ժամանակակից որ գործիքների նախօրինակներն են։ Երկարատև ու համառ ուսումնասիրությունների շնորհիվ, այնուամենայնիվ հնարավոր է եղել վերականգնել ու դասակարգել այն գործիքները, որ գործացել են Աստվածաշնչյան հնագույն ժողովուրդները։ Երաժշտությունը միայն կենցաղը բազմազան դարձնելու միջոց չէր, այն կարևոր դերակատարություն է ունեցել տաճարներում կատարվող պաշտամունքի ժամանակ։ Տաճարում երգում հաճախ էլ պարում էին խմբերով, պարը ևս պաշտամունքի մաս էր կազմում, այդ մասին հիշատակություն կա Աստվածաշնչում։ Մնացորդած գրքում նկարագրվում է, թե ինչպես Դավիթը երգչախումբ ու նվագախումբ հավաքեց, որ ուրախության երգեր նվագեն ու երգեն։ Դավիթն ասաց խեֆտացիների իշխաններին. «Ձեր եղբայրներին ասացեք, որ սաղմոս երգեն նվագարաններով, քնարներով, սրինգներով ու ծնցխաներով, որ ուրախության ձայներ առաքեն դեպի վեր»։ Աստվածաշնչյան ժամանակներում արդեն գործիքների պատրաստման համար հումքի լայն տեսականի էր օգտագործում։ Վարպետներն օգտագործում էին մայրու և այլ ծառատեսակների փայտ, կենդանիների կարշի, աղիկ, փղոս, կրխեցի, ազնիվ ու հասարակ մետաղների համաձուլվածքներ։ Իսրայելում երաժշտական գործիքները երեք տեսակի էին՝ լարային, փողային և հարվածային, իսկ երաժշտությունն ավելի շատ հավանաբար ռիթմիկ էր, քան մեղեդային։ Իսրայելցիներին հավատնարկելու էր մարդկանց կերպարանքներ պատկերել։ Այդ պատճառով էլ այս գործիքների և դրանց վրա նվագող հրեաների պատկերներ գոյություն չունեն։ Սակայն եգիպտական, ասորական ու բաբելական պատկերները բավարար պատկերացում են տալիս հնագույն ժամանակներում գոյություն ունեցած գործիքների և դրանց գործածության ձևի մասին։ Թեբեյում գտնված Քրիստոսից առաջ 1421-ից 1413 թվականներին պատկանող մի դամբարանանկարում պատկերված է 7 լարանի քնար նվագող եգիպտուհի։ Ավետյաց երկրում հնագիտական պեղումների ժամանակ գտնվել է քինոր։ Դա տավիղի այն տեսակն է, որի վրա նվագում էր Աստվածաշնչյան Դավիթը։ Քրիստոսից հետո առաջին դարի հռոմեական մի որմնանկարում երաժշտության դաս է պատկերված։ Անտիկ աշխարհում երաժշտական կրթությանը մեծ կարևորություն էր տրվում։ Երաժշտական գիտելիքն ու նվագելու կարողությունը պարզապես ճաշակի ու գեղագիտական ընկալման դրսևորում չէին։ Դրանք ունեին նաև պաշտամունքային ընկալում։ Աստված, քեզ նոր օրներքով պիտի օրնեմ։ Տասնալար նվագարանով սաղմոս պիտի երգեմ քեզ, ասում է սաղմոս երգուն։ Բոլորին է հայտնի Աստվածաշնչի սաղմոսած գիրքը, որ հոգևոր երգերի ու աղոթքների ժողովածու է։ Այդ սաղմոսները ոչ միայն հնչում էին որպես Աստծուն նվիրված բանաստեղծություն կամ փառաբանության խոսք, այլև երաժշտական տասլարանի կսմիթային եռանկյունաձև կամ սեղանաձև նվագարանների նվագակցությամբ երգվում։ Ըստ որոշ աղբյուրների, այն նույնանում է քինոր գործիքի հետ, որը հայտնի է նաև որպես եբրայական տավիղ։ Հնարավոր է, որ Եգիպտոսի Բենի Հասան քաղաքի հինավուրց գերեզմանաքարին պատկերված երաժշտական գործիքը քինորն է։ Աստվածաշնչում հիշատակվում է ևս մեկ գործիք, որ հայերեն թարգմանվում է քնար կամ տավիղ,
Բայց շրջանակով լարային այս գործիքը կոչվում է նեբել, որ նշանակում է կաշվե շիշ կամ կուժ, եւ վինին նման ուռուցիկ նվագարան է։ Մեզ անհայտ է, դրանք բաց մատներով թե մատնոցի օգնությամբ են նվագել։ Այդ գործիքներով նվագող մեծ վարպետ է համարվել Դավիթ Թագավորը։ Նա հանդարտեցնում էր սավողի խռովյալ հոգին քնարերգությամբ։ Երբ չար ոգին իջնում էր սավողի վրա, Դավիթն առնում էր քնարը եւ նվագում էր ձեռքով։ Հանդարտեցնում սավողին։ Սավողը հանգստանում էր եւ չար ոգին նրանից հեռանում էր։ Գրված է Աստվածաշնչում։ Սուրբ գրքի բազմաթիվ հիշատակություններ փաստում են, որ քնարը մեծ տարածում ուներ Աստվածաշնչյան երկրներում։ Ադան ծնեց Հոբելին, սա խաշնարածների վրաններում բնակվողների նախահայրն էր։ Նրա եղբորանունը Հոբաղ էր։ Նա էր հորինալ երկն ու քնարը։ Արվեստաբանների կարծիքով երաժշտությունը ծնվել է այն պահին, երբ մարդը ցանկացել է կրկնօրինակել բնության ձայները։ Երաժշտական առաջին գործիքները, որ պատրաստված են կենդանիների եղջյուրից, պարզագույնն են եւ ծառայում են զուտ որպես հաղորդակցության միջոց։ Եղջերափողը փողային մի շարք նվագարանների նախօրինակն է։ Կենթանու դատարկ եղջյուրին հետագայում փոխարինելու եկան բնափայտից, ոսկրից կամ մետաղից պատրաստված գործիքները։ Սկզբում առանց անցքերի, հետագայում հայտնվեցին հատուկ կողային անցքերը ձայնի բարձրությունը կարգավորելու համար։ Եղջերափողը մեծ մասամբ ծառայում էր իբրև հովվական, որսորդական և զինվորական նվագարան։ Մովսեսին Աստված պատվիրեց պատրաստել շեփոր։ Արծաթից երկու կրածո շեփոր կպատրաստես, ասաց Տերը։ Թող դրանք ծառայեն ժողովրդին իմի հավաքելու և բնակատեղիների բնակիչներին երթի հանելու համար։ Արծաթյա երկու շեփորների երկարատև հնչյունները ժողովրդին վկայության խորանի մոտ հավաքելու ազդանշան էին։ Միայն մեկ փոխնչեցնելը ավակներին ժողովի հավաքելու նշան էր։ Շեփորը կոչվում էր նաև հազոզրան։ Հետագայում էլ երաժշտական այս գործիքը պատրաստում էին արծաթից։ Այն առավել հաճախ օգտագործում էին հանդիսավոր արարողությունների ժամանակ։ Հեսուի գրքում շեփորի գործածության հետաքրքիր պատմություն է նկարագրված։ Երիքով քաղաքը, որ պաշտպանված էր բարձր ու անառիկ պարիսպներով, իրեն ապահով էր զգում։ Երբ բանակը պաշարեց Երիքովը, Հեսուն ավեն հրամայեց. «Մարտիկները թող ընթանան առջևից, իսկ քահանաները և եղջերափողեր հնչեցնողները որպես վերջնապահներ, թող գնան հնչեցնելով եղջերափողերը»։ Եվ երբ այդպես արեցին, Երիքովի անառիկ պարիսպները հիմնահատակ խորտակվեցին։ Սա եզակի դեպք է, երբ երաժշտական գործիքը կիրառվում է որպես մարտական զենք։ Փողերի մասին հիշատակվում է նաև Հովանու հայտնության գրքում։ «Յոթ փողեր հնչեցին և ազդարարեցին աշխարհի վաղճանը, և երբ յոթներորդ հրեշտակը փող հնչեցրեց, բացվեց Աստծո տաճարը և երևաց Աստծո տապանակը իր տաճարի մեջ, և եղան փայլատակումներ, ձայներ, որոտներ, երկրաշարժ և ուժեղ կարկուտ»։ Փողի զարկերի ներքո ազդարարվեց Քրիստոսի փառահեղ կալուստը։ Աստվածաշնչում հաճախ է հիշատակվում նաև Հալիլը։ Սա սովորական սնամեջ սրինգ էր, պատրաստված եղեգից, փայտից կամ ոսկորից։ Հալիլ նշանակում է ծակել, որը և հուշում է երաժշտական այս գործիքի պատրաստման եղանակը։ Այն նվագում էին լեզվակներով, դրա համար էլ նվագողն իր տոպրակում հավելյալ լեզվակներ էր պահում։ Ծնցխան հարվածային հնագույն նվագարան է և այսօր էլ կիրառություն ունի կրոնական արարողությունների ժամանակ։ Այն իրենից ներկայացնում է պղնձյա երկու սկավառակ 400 մմ տրամագծով, որոնց վրա կաշվե փոկեր են ամրացված։ Երբ սկավառակները դիպչում են իրար, երկարատև զրնգուն ձայն են արձակում։ Եթե գործածվում է մեկ սկավառակ, ձայնն արտաբերվում է հարվածի միջոցով։ Եթե խոսեմ մարդկանց լեզուները և հրեշտակներինը, բայց սեր չունենամ, կնմանվեմ մի պղնձի, որ հնչում է, կամ ծնցխաների, որ ղողանջում են»։ Գրված է Կորինթացիների գրքում։ Ծնցխաները գործածվում էին տաճարում և հասարակական խրախճանքների ժամանակ։ Հավանաբար նույնպիսի գործածություն է ունեցել նաև քշոցը։ Այս սկավառակը շուրջը փոքրիկ զանգակներով, որոնք տարուբերվում են և զրնգում։ Այսօր էլ քշոցն օգտագործում են եկեղեցական արարողությունների ժամանակ։
Թմբուկի այն տեսակը, որ հիշատակվում է Աստվածաշնչում, կոչվում է թով։ Մարիամ Մարգարեն, Ահարոնի քույրը, իր ձեռքն առավ թմբուկը եւ բոլոր կանայք գնացին նրա հետևից թմբուկ խփելով ու պարելով։ Արչևից գնում էր Մարիամն ու ասում. «Օրնեցեք տիրոջը, քանզինափառքով է փառավորված»։ Երաժշտությունը եղել է մարդկանց կյանքի կենցաղի անբաժան մասը։ Այդ պատճառով էլ երաժշտության ու երաժշտական գործիքների մասին այդքան շատ ու բազմազան տեղեկություններ կան Աստվածաշունչ մատյանում։ Սիրակի իմաստության գրքում գրված է. «Ինչպես փայլուն ակն է ոսկե զարդի վրա եւ զմրուխտե ակը ոսկու շրջանակի վրա, այնպես էլ երաժիշտների նվագը քաղցրե գինու վրա»։ Երաժշտությունը ծնվել է ռիթմից, իսկ մարդուն ամենահարազատ ռիթմը սեփական սրտի զարգն է։ Ծնված վարքյաններից մարդն իր մեջ է կրում երաժշտության զգացողությունը։ Եվ քանի դեռ բաբախում են մարդկանց սրտերը, երաժշտությամբ են արտահայտվելու նրանց ամենախորին ու անբացատրելի հուզումները։